Մարտի 8-ին մահացած զինծառայող Անդրանիկ Կոհանյանը հրապարակ է եմի տեղեկություններով պաշտպանության նախկին նախարար Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանի ազգականն է, հոր եղբոր թոռը։ Այսօր առավոտյան պաշտպանության նախարարությունից հաղորդեցին, որ մարտի 8-ին հայտնաբերվել է այն զորամասի զինծառայող Անդրանիկ Արոյի Օհանյանի մարմինը։ Ավելի ուշ քնչական կոմիտեն մանրամասն է 2023 թվականի մարտի 8-ին պաշտպանության նախարարության ռազմական ոստիկանության Բերդի բաժնից հաղորդում է ստացվել այն մասին, որ նույն օրը Զինավանի հավաքակայանի հարակից անտառում հայտնաբերվել է այն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող Անդրանիկ Կարոյի Օհանյանի դին ծառից կախված վիճակում։ Դեպքի արդիվ քնչական կոմիտեի 6-րդ կայազորային քնչական բաժնում Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 522-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով նախաձեռնվել է քրեական վարույթ